Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Մայիսի 24-ին Արեմության Հայաստան ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակն է։ Փարիզա կենտրոնում գտնվող Պուրակին Իրան Շարլ Ազնավուրին անունն են տիրել։ Բաքուն վրդովված Կլոդ Վիզլերի հայտարարություններից։ Մունք վերանայում ենք Հայաստանը մի շարք խնդրանքներ որոշելի թե ավելին ինչ կարին քանին Հայաստանը հետի Էնթոնի Բլինքեն։ Արեմության Հայաստանը նահատակն են Հովհաննես Գազանջյան, հայը ու հայկականը։ Երևանը ազնավոր այլայս կնալիս։ Սոր լրանը Մարեմության Հայաստան ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակը 2013 թվականի մայիսի 24-ին ընդունվալա հռչակագիր Արեմության Հայաստան ազգային ժողովի ձևավորման մասին, նույն թվականի դեկտեմբերի 16-ին արդեն ԿՀ հրապարակվալա արդյունքներ տեղի ունեցել Արեմության Հայաստան ազգային ժողովի падգամավորների ընտրությունեն 2014 թվականին ընդունվալա Արեմության Հայաստանը պետական կառուցվածքի Արեմության Հայաստան ազգային ժողովի падգամավորների կարգավիճակի ու Արեմության Հայաստան ազգային ժողովի կանոնակարգի մասին օրենքը։ Փարիզա քաղաքապետարանը հայկական ցակումով Ֆրանսիա Չիշանսոնի և Շարլ Ազնավուրի անունով կոչավ մայրաքաղաքին 8-րդ օկրուգում քաղաքապետական կենտրոնում գտնվող Պուրակը, տեղեկացրել է BFMA-TV-ին։ Առողջություն նվիրված այլ երկչի հայրամյակին։ Ելիսեյան դաշտերում անցկացված միջոցառմանը մասնակցան Փարիզա քաղաքապետ Ան Իդալգոն, երկչի հարազատներն ու ընկերներ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Շարլ Ազնավուրի հայրամյակի արթիվ հայերեն և գրավրումա կատարել։ Դեռ 3 Շարլ Ազնավուրը մզնհետ այլել, երկելավ մեր թախիզնա երազանքնեն, 100 տարի առաջ ծնված ինելավ ողբերգության ու ազատության դարի լեգենդ Ֆրանսիայում, Հայաստանում ու սաղ աշխարում ինքը այսուհետ հավերժ է, ասում է Ֆրանսիայի նախագահի գրառման մեջին։ Այս քանի օրեն Արևելյան Հայաստան ազգային ժողովը ելույթ ունեցա Լյուքսեմբուրգա ՄԾ դքսության падգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերը։ Քաղաքական գործիչը Բաքվից պահանջալա անմիջապես ազատ արձակել սաղ ռազմագերիներին։ Ինքն էլ հայտարարելա վեր Լյուքսեմբուրգը հավատարիմը աջակցելու ԵՄ քաղաքացիական առաքելությանը Արևելյան Հայաստան ու պատրաստ է հետագայում զարգացնել այս առաքելությունը երկու կողմերի հետաքրքրությունների շրջանակներում։ Բաքվին վրդովեցրան Լյուքսեմբուրգի ՄԾ դքսության падգամավորների պալատի նախագահի Հայաստանում արված հայտարարությունեն։ Ադրբեջանա խորհրդարանը կողմնակալ ու անհետեւորակալ տրանք Բաքուն Լյուքսեմբուրգի ներկայացուցիչներին մեղադրել է իբր հարավկովկասյան տարածաշրջանի նկատմամբ ֆրանսիական ոճով մոտեցում ցուցաբերելի մեջին։ Ադրբեջանա խորհրդարանը կարծիքն հայտնել, թե իբր Լյուքսեմբուրգը խեղաթյուրում է տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներ, պահանջներ է ներկայացնում Ադրբեջանին ու խթարում հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը։ Մունք վերանայում ենք Հայաստանը մի շարք խնդրանքներ որոշել թե ավելին ինչ կարին քանին Հայաստանին հետի Էնթոնի Բլինքեն։ Միացյալ Նահանգներ վերանայումը Արևելյան Հայաստանը խնդրանքների մի շարք որոշել թե ինչ քայլեր կարելի է ձեռնարկել Վաշինգտոնը աջակցելու Երևանին։ Այսպիսի հայտարարությունը արել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Մունք վերանայում ենք Արևելյան Հայաստանի մի շարք խնդրանքներ որոշել թե ավելին ինչ կարին քանին Արևելյան Հայաստանին հետ մեր աջակցությունը համագործակցությունը ամրապնդելի հետի, ասել է ԱՄՆ դիվանագիտության ղեկավարը ԱՄՆ ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի լսումների վաղտը չխորանալավ մանրամասների մեջին։ Միաժամանակ Բլինքենը հիշեցրել է վեր ապրիլի սկզբին Բրյուսել կայացած այլ Իրան համատեղ հանդիպումը Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենի ու Արևելյան Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս խորհրդակցությունն ըստ արտաքին քաղաքականության գերտեսչության ղեկավարի Իլալեն հենց նրա հետի վեր պարզվել թե ինչ կարին այն ԱՄՆ-ն ու ԵՄ-ն Հայաստանին աջակցելի հետի։ Ու մունք առաջ են քինա մի շակ տարբեր ոլորտներում խոստացել է Բլինքենը։ Պետքարտուղարը նաև հույս է հայտնել Բաքուն ու Երևանը խաղաղության պայմանագիրը ստորագրելու։ Հովհաննես Գազանջյանը ծնվել է 1870 թվականին Եվդոկիայում, Հայաստան, Սեբաստիայի նահանգ։ 1883-ից 1885 թվականներին Յուրա մի քանի հնգերներին հետ միասին հրատարակալա Երախայիրիկ ձեռագիր շաբաթաթերթը։ 19 տարեկանում մեկնալա Կոստանդնուպոլիս իրավաբանական վարժարան ընդունվելի հետի, աշխատակցելա Արևելք Իզմիրի Արևելյան մամու Վիեննայի հանդեսամսորյա թերթերին։ 1899 թվականին հրատարակալա Եվդոկիո հայոց Գավառա Բարբար աշխատությունը վերին հետի 1901 թվականին արժանացել Իզմիրյա մրցանակի։ 1908-ից 1910 թվականներին հրատարակալ արդի հայերեն լեզվի քերականություն Եռահատոր դասագիրքը։ Իլալա Թոքաթի գավառական ժողովի ատենապետ ուսումնական խորհրդի անդամ։ 1915 թվականի մայիսին ձերբակալվել, հունիսին դաժանաբար սպանվել։ Ինքը հայերի դեմ թորքերի կողմից իրականացված ցեղասպանության զոհերից մինն է։
Հալա մեր նախնիների սնդայն նորաբաժնում զգալի տեղն էլ հատկացնելս հացահատիկային մշակաբույսերից պատրաստվող սննդամթերքին քաջ գիտակցելա վերջինիս արժեքը։ Մեր թվարկությունից դարեր առաջ մարդիկ գիտալիս են լայցելած հատիկի բուժից հատկությունների ու պետյուր սննդային արժեքի մասին օտա օգտագործան տարբեր կերակրատեսակներ սրքելի հետի։ Ուտեստի մշակույթի մասն կազմում էս կամ այն ուտեստի ճաշակման ժամանակը, ձևը, միջավայրը, վայրը ճաշակելու ժամանակավոր ալգեքն են ու տրանսդադարեցման եղանակն են, մինգեր գործոնն են։ Վերջիններս հիմքում ընկածած սննդատեսակի ընծայաբերման գաղափարը վերի նպատակնալալ հովանավոր ուժերին հաջող բերքի հետի երախտիկ հայտնելը կամ գալիք բերքառատության հայցելը տարերային աղետներից, անձրևներից, մորեխներից պաշտպանվելը։ Ըստ այդմ ավանդական ուտեստների մշակույթը ունի ծիսահավատալիքային հենք ու փոխկապակցված է տոնածիսական մշակույթին վերը այդ ամենի գործնական արտացոլումնա։ Հարիսան, խաշը, կատնապուրը, մատաղը և ֆումեի մեհյանների, սրբավայրերի ու եկեղեցիների կողքին ու գլխավորապես նվիրված են լալ երկրագործության ու անասնապահությանը հովանավորող երևույթ ուժերին։ Հարիսան նվիրված այլալ հատիկամշակությանը, կատնապուրը կատնամթերքի առատության ապահովմանը, խաշը անասնապահության հաջողությանը, մատաղը ընտանիքի անկորուստ լինելին։ Աշխարհահռչակ շանսոնիե Շարլ Ազնավուրի 100-ամյա հոբելյանը Երևանը տոնալող Աշենք համերգային ծրագրավերը տեղի ունեցավ մայիսի 22-ին Կասկադումը։ Երևանը Ազնավուրին ալսում խորագրավ երեկոյին Գոր Սուջյանի, Երիկ Կարապետյանի, Սյուզանա Մելքոնյանի ու Լիպարի Տավետիսյանի կատարմամբ հնչեցվալա Ազնավուրի սիրված ստեղծագործություններ, որոնք պատմում սիրո հուսալուկության կանանց նկատմամբ մեծ ակնածանք ու մարդկային արձգացմունքների մասին։ Արտիստներն ելույթն ունեցալ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի նվագակցությամբ։ Գեղարվեստական ղեկավարը գող Հավոր դիրիժորնալը Սերգեյ Սմբատյանը։ Սիրելի հայրենակիցն է սոր վայտի ես կանընք նախատեսած շնորակալություն ուշադրության հետի պնդկացիք։ Oh,